Zewski nam był. Միգեպեն մոնածիլովաս իվարդիշոն իտամաշոն դա երտովլիվատ չատարդես կորիսի էպեմ է։ Մունցպալտեց սեսետի գանսակ ուտրեպուլատ սեպտուկատ ձյուրպասի կոմպլեկսիակ, ռոմելից անալոգի սակարտորոշի սուրամդենի մե մերի իդան գամոյի գոպա տանխամիսի ռիաբիլիտացի իսատույս, ասև է Սագրեբուլոս մաժորիտարի ռոմելի ծարիս ծմինած գլիսա, ակտի ուրատիքին է բա չարտուլի, ամթեմ էպշի, միակցև են խուրադղեբաս, ռո աղար մողտես անալոգի, դա մոսախլովաստանիքն ամիտով պիքրոբրով էրթովլիվատ նամողտես ամսագիտքիս գադացխոտ։ Հատքմանունդա գամոսաս որեպելի է, դա ադգիլոբրույի մոսախլեովասաց հատքմանունդա մետի խուրատղեր ամարդևսրով ակճամոտի են բավշույապի, տիտոն Մոզար